2020 թվականին ի՞նչ ներքահայական սպասելիքներ ունեք։ Ուսան որ իսկապես զարգացումներ կլինեն այն իմաստով, որտեղ եւ ինչի մասին շատ նաեւ խոսված, հա, պետական ինստիտուտների ավելի ճիշտ աշխատանք, ներքին աուդիտ, այդպես ասենք, հա, անցկացնելու եւ հասկանալու որտեղ են թերացումները, եթե այդ թերացումները կան, տեղից դասեր քաղել եւ ճիշտ ուղղությամբ գնալը, ռազմավարությունների մշակումը, բացի դրանից 20 թվականին կան մի քանի կարևոր իրադարձություններ, որոնց համարում եմ, որ մենք պետք է միասնական ամբողջ հայությամբ աշխարհում ենք կարողանանք մեր խնդիրների մասին բարձրացնել։ Օրինակ, առաջինը դա սկսվելու է հաջորդ շաբաթվանից, հունվարի 13-ից, գիտեք, Բաքվի հայկական ջարդերն են եղել մեկ շաբաթ ընթացքում, և դրա մասին պետք է կարողանան և մեր լրատվականները, և բոլոր պետական ինստիտուտները, քաղաքացիական ինստիտուտները, համայնքները, մեր բոլորը աշխարհով մենք դրա մասին ճշմարտությունը ներկայացնենք, որ քիչ չտանա։ Հետևանին հարավարյան շարժման խնդիրն անելու, դրանից հետո բոլորս գիտենք, որ տեղեկատվական պատերազմի հարցերն են լինելու։ Հետևանի 9-ին Ադրբեջանի ընտրություններին պետք է ուշ-ուշով հետևենք, որտեղ այդտեղ հասկանալը, որ թե նոր պարլամենտի եւ դրանից ձևավորող նոր իշխանությունների ինձ հետո ինչ քաղաքականություն է վարելու, որտեղ մենք ճիշտ սցենարներով պատրաստ լինենք։ Մարտի վերջին առնելու Արցախի ընտրությունները, այնտեղ պետք է ամենջանենք, որ աշխարհին ճիշտ ձևով ներկայացնենք բոլոր ժողովրդավար զարգացումները Արցախի եւ իր արժանի լինելու անկախության ճանաչման իմաստով։ Բնականաբար տարբեր այլ միջազգային հարթակներում պետք է կարողանանք ներկայանալ եւ ամենակարևորը զարգանանք մեր տնտեսությանը, մեր գիտությանը, ռազմաարդյունաբերությանը, քանի որ մեր պատերազմը չի ավարտվել, պետք է կարողանանք միշտ այդ մեր հզորությունը պահպանել, զարգացման տարիքը մաղթել, դա այդ միասին կարողանալու շատ ճիշտ հաշվարկել բոլոր այն մարտահրավերները, որոնք կլինեն։